Տեսեք, հետևում եք իր էջին, կրթությունը նորաձև է, շարժում է, հերթական հանդիպումը Սիսիանում ընթացավ, լեփ-լեցուն դահլիճում, չգիտեմ ինչ։ Երեխաներին այսինչ շրջանից բերել ենք Մատենադարան շրջագայության։ Չքնաղ Գորիսում կրթությունը նորաձև է, շարժում է, 38-րդ հանդիպումը առանձնացավ ջերմ, տա-տա-տա-տա։ Այս ամբողջը նորից եմ կրկնում, պետության բյուջեի գումարներով։ Կրթությունը նորաձև է, շարժում է Կիրակի, Վան, Սիսիան քաղաքների ուղղությամբ։ Այստեղում հեղինակը նախընտրում է եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Տարանք շրջագայության, չգիտեմ ինչով։ Այսօր Իմ Քայլը հիմնադրամի աշխատակազմը տնտեսական կարևոր ընտանիքի, ինչ է սա նշանակում։ Սա քարոզ է, սա փողերի լվացում է, սա, չգիտեմ, մոլորություն է, ինչ է անում Այստեղ այս պետք է մարդը եւ ինչու այդ հարցում Արմեն, երևի եւ ինչու Բագրատյանը ավելի եւ օգտակար ինչու տենց լինի։ վստահ մարդը հայտարարեցին, որ այո, այս ամեն ինչը պետության բյուջեից է։ Փայլուն է, որ շատ լավ է, որ պետության բյուջեից է, բացատրեմ ինչու։ Բագրատյանը ավելի ճշգրիտ այդ ամեն ինչը կպատասխանի, որովհետև սյուժը տնտեսագետ է։ Պետք է հասկանալ, ինչքան փող է դուրս գրվել եւ ինչքան փող է ծախսվել։ Որովհետև Սիսիանից երեխեքին Մատենադարան բերելը դա մոտավորապես մի 200 հազարի, 300 հազար դրամի պատմություն է։ Հիմա պետք է հասկանալ, այդ ես շատ եմ ասում, հաշվի առնում երեխեքին ուտացնելու են, ես ամենաթանկանոց ավտոբուսները, այսինքն ամենաբարձր գներով եմ հաշվում, հա, պետք է հասկանալ պետական բյուջեից ինչքան փող է դուրս գրվել։ Դա պետք է լինի բաց ինֆորմացիա։ Ու տեսնել իրանք ինչքան փող են լափել, եթե կհիշեք 19 թվականին են բաները, քպշնի էգերը, Լուլուն, Թագուհի Եսիմինչյանը, в общем, 3-4 ՔՊ պատգամավոր խալու լվալու տոն էին կազմել։ Խալի լվալու գինը, նու մոտավորապես կարող եք, չէ, պատկերացնել ինչ կարող է արժենալ, այսինքն ոռոգման ջուր շլանգով էդի ձրի է, Ինչ շլանգով է։ Պոլիփետերը ձրի է, Փոշին։ Փոշին թող լինի, ասենք, ամենաթանկ փոշին 2000 դրամ, բանը, մի կիլոն։ 10,000 եվրոյի թե դոլարի չափ փող են դուրս գրել պետբյուջեից, причём այդ փողը լվացել են Լուլուի ընկերուհիներից մեկի ՍՊԻ-ով։ Ոստեղ ակնհայտ էր, որ իրանք այդ 10,000 եվրոն թե դոլարը մսխել են, որովհետև խալի լվալու համար 10,000 դոլար փող պետք չի։ Հիմա այստեղ նույն պատմությունն է, մենք պետք է հասկանանք ինչքան փող է դուրս գրվել պետբյուջեից եւ հաշվարկել մոտավորապես ու հաշվի առնելով, որ սա պետբյուջե է, այստեղ շատ կարևոր հանգամանք է, իրանք չեն կարա գնան կայարանից ավտոբուս վերցնեն, տանեն, այդ ամեն ինչը արվում է պայմանագրերով, չեկերով, փոխանցումներով, իրանք քեշ չեն կարա ծախսեն, օրենքն է դա պահանջում, պետք է հասկանալ փոխանցումով ինչքան փող են նրանք ծախսել, այդ երեխեքին բերել Երևան եւ տանել հետ։ Ուստեղ մենք արդեն կհասկանանք նպատակը, ինչքան փող է մսխվել կամ մսխվել է, չի մսխվել, կարող է իսկական ուղեղներ անում եւ ինչ քարոզարշավ են սկսել։ Դե իրանք պատրաստվում են ընտրությունների։ Սա ընտրությունների բանն է, որտեվ այդ Մատենադարան եկած երեխեքի մամաները հրճվանքով ասել են, «Վայ, ինչ լավ ծյոծյա էր եկավ, մեր երեխեքին տարավ Մատենադարան»։ Ոչ միայն, դե պատերազմի մասնակից ինչ որ նվերներ, ինչ որ բաներ, Դե էդի կոչվում է ընտրակաշառք։ Աշխատավարձներ, այո, դա կոչվում է ընտրակաշառք եւ հատկապես եթե դա պետբյուջեից է, դա կոնկրետ ընտրակաշառք է եւ դա եւս մեկ հոդված է Աննա Հակոբյանի ապագա մեղադրական բանին։ Ասում են ինչու հենց հատկապես այս փուլում, իհարկե ամենակարևորը, որ ընդամենը ծրագիրը իրենց շարունակում են, որ պիտի եկեղեցին էլ ավիրեն, բայց նաև այս նույն օրերին հայտարարագիր էր ներկայացել, որ սա նաև ինչ որ իմաստով փակել եւ Եթե դուք նկատեցիք, վերջին մեկ ամսվա ընթացքում շատ աղմկոտ բացահայտումներ եղավ իրենց թալանի հետ կապված։ Օրինակ, երեկ էլ 168-ը գրել էր, էլի մեկ տեղից գնումներ եւ այլն եւ այլն, մի շարք բացահայտումներ, միլիարդների, միլիոնների եւ այլն անիֆի եւ ոչ միայն։ Նաեւ այս ամեն ինչը ստվերելու համար։ Դե մեր ազգի մեծ մասն է, որ հիվանդ է, հենց անկողին, կեղտոտ անկողին բան է լսում, տես մոլագարի պես բան է, ասում են նաեւ սա է, թե դա այդպես երկրորդային թեմաներ են, գերխնդիրը, գերնպատակը, Փաշազադը, я չգիտեմ ինչը, հրահանգել է, ասում է, որ Էրդողանն ասում է պիտի գնաս եւ կործանես, ավիրես Մեկը մյուսի հետ կապ չունի, իրանք զուգահեռ գոյություն ունեցող պրոյեկտներ են։ Հիմա նրանք շատ լավ գիտեն, որ նրանք ոչնչացնում են Հայաստանը, նրանք գիտեն, որ պետք է ոչնչացնեն եւ ոչնչացնում են, եւ օր ա գալու եւ նրանք մեզ պես մնալու են անտունի։ Ինչ պետք է անեն, հիմա պետք է այնքան գրփեն, որ իրանց ապագան ապահով լինի։ Բայց նաև բացահայտում եղավ, չէ, որ բանը Ֆրանսիայում, եթե արդեն 1-2-ի մասին կոնկրետ հասցեով ասում են, Կանադա, ես ինչ հասցեում, իրա տունն է, սա է։ Հիմա գիտեք ինչ ասում, ասում է 3 դոլարով, կարելի 3 եվրով։ Ես ասի թող մի 10 հատ տենց բացի։ Կարելի է Ֆրանսիայում, ասում է, տես թերթ բացել ու կայք բացել։ Ինչ եք ասում։ Հայաստանում կարելի է անվճար կայք բացել, բայց կայք քշելը փող արժի։ Չէ, չէ, բայց այդ ես իմ քանի տարվա գործող բան, լրագրող է, բան է, կոնկրետ հասցեով ասում է, որ դու ինչ ունես, ինչի մասին է խոսքը։ Գիտեք ինչ, Բա ինքը այդ որ 30 տարի տենց գրում էր լավ էր, սա 5 միլիարդ ունի, սա 4 միլիարդ ունի, սա այս դղյակ ունի, նայեն ունի։ Մարդը պարզ գրել է, հա, լավ էր։ Ես որ գրում էի լավ էի անում, դուք իմ մասին, իմ բջերի մասին պետք է վատ բան չգրեք։ Որովհետև տենց է, ինքը իրան թվում է, որ ինքը կինոյի տղեն է, աղջիկն է, ես չգիտեմ ինչն է։ Որ ես իրավունք ունեմ գրեմ, դուք իրավունք չունեք։ Որովհետև երբ որ իրա սուրը եկավ իրան, բան արեց, ծակեց, միանգամից ինքը ցույց տվեց իրա էությունը, իրա ինչ լինելը, որ կրթող մարդը իրավունք չունի նման գրառումներ անի։ Հաշվի առնելով, որ իրան թվում է, որ ինքը այս երկրում ինչ որ կարգավիճակ ունի, դա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերվում է այդ նրանց գրփածի վրա, հա, ըստ Հայաստանի Հանրապետության օրենքի նման գրառումները հիմք են հանդիսանում առնվազն, եթե ոչ քրեական հետապնդում ծավալելու, այլ գոնե հետաքննություն նախաձեռնելու, այսինքն պետք է ստուգեն իրոք դա տենց է։ Ով պետք է ստուգի այն բանը, անունը չեմ հիշում, էս դատախազը, այն մյուսը, կապ չունի այդ իրեք էգը, որ սենց հավաքվել են, Աննայի հետ չայ են խմում, իրանք հետո պետք է գնան Աննայի դեմ բան անեն, ստուգումներ կազմակերպեն, իհարկե ոչ։ Ու այդ ամեն ինչը, ախր իրանք չեն հասկանում, դա ինձ թվում է դա բոլոր պաշտոն ունեցող մարդկանց այբն է, դա նախկինում էլ է եղել, հիմա էլ կա եւ կլինի ապագայում։ Այ որ մարդը գալիս է հասնում է ինչ-որ մի հատ դիրքի, երբ որ ոչ մի բան չանելով ինքը կարող է աշխատի, լիքը փող, ինքը ունի իշխանություն, հարցեր ա լուծում, նրան թվում է, որ դա լինելու է անվերջ, որ պատասխան տալու օրը չի գալու։ Այդ պրոբլեմը ունեցել են միշտ եւ բոլորը, հա, բայց սրանց նման այլանդակ ձևի, որ անում եմ, լավ եմ անում, էլի եմ անելու, ես կյանքում չեմ տեսել։ Ես սենց բան մեկ է տեսել եմ, ասենք Զիմբաբվեում, երբ որ մի գեղեցիկ օր պարզվեց, որ Զիմբաբվեի բյուջեի հաշվի վրա մնացել է 10 դոլար փող, որովհետև Զիմբաբվեի նախագահի կնիկը մի հատ այսենց Աննա Հակոբյան էր, որը համարում էր, որ ինքը այնքան կա, որ կարա շռայլ ապրի։ Իրոք շատ հետաքրքիր պատմություն է, կարաք ինտերնետում փորփրեք, այդ կինը ամբողջ բյուջեն ծախսեց իրա վրա։ Ու մի գեղեցիկ օր պարզեց, որ Զիմբաբվեի բյուջեում այնտեղ մի քանի հազար տոկոս ինֆլյացիայով բանով, ու պարզեց, որ Զիմբաբվեի բյուջեի հաշվին մնացել է 10 դոլար փող։ Հիմա մեզ սպասում է այդ ապագան, ու իրանց թվում էր, որ պատասխան տալու ժամանակը չի լինելու, իրանք պատասխան չեն տալու, պատասխանեցին, են էլ ոնց պատասխանեցին։ Ու ամենայն ազնվությամբ եմ ասում, ես չեմ նախանձում Աննա Հակոբյանին, երբ որ պատասխան տալու օրը գա, եթե ինքը իրան թվում է, որ ինքը պահկվելու է Ֆրանսիայում, որ ինքը փախնելու է Կանադա, որ իր բջերին ինքը կարողանալու է ցրի աշխարհով լավ տեղավորի, դա այդպես չի։ Խռիկներից հանելու ենք այդ ամեն ինչը։ Ու Աստված ոչ անի, Աստված ոչ անի այդ օրը գա, այսինքն մեր համար Աստված տա, բայց Աննա Հակոբյանի համար Աստված ոչ անի, որտեվ պատասխանը լինելու է ամենայն դաժանությամբ։ Այդ իր ընկերուհիները, ՄԻՊ-ը, ներքին գործերի բոլորը, բոլորը այսենց խմբակային նստելու եք ծտեր։ Որովհետև ձեզ թվում է, որ դուք ընդմիշտ եք լինելու ձեր պաշտոններին կամ ձեր գողացած փողերը դուք վայելելու եք, դա այդպես չի։ Որովհետև դուք այն ուղեղի տեր մարդիկ չեք, որ կարողանաք անեք գոնե կիրթ ու գրագետ։ Եթե մենք փորձում ենք խոսել նախկինների կոռուպցիայի մասին, հա, ապա այդ մարդիկ կատարել են իրենց պարտականությունները սկզբից, հա, ապահովել են պետության անվտանգությունը, ժողովրդի անվտանգությունը, մենք ունեինք բանակ, կրթություն, Արցախ, եկեղեցի, հա։ Այսինքն մեր բազային եւ կարևորագույն պահանջները ապահովված էին, հետո նոր նրանք հիմա գողացել են, չեն գողացել, դուք ապացուցեք, ոնց որ դա չի լավ չի ստացվում։ Հա։ Իսկ դուք ինչ արեցիք։ Հերիք չի քանդեցիք, այսինքն չկատարեցիք ձեր կարևորագույն եւ հիմնական պարտականությունները երկրի եւ ժողովրդի նկատմամբ։ Սենց բաց երեսով ակնհայտ թքած ունենալով օրենքի, խղճի, նամուսի, մարդկանց վրա գողություն եք անում, ասում եք լավ եմ անում, էլի եմ անելու։ Ու ձեր մեղադրականը ապացուցելը շատ ավելի հեշտ է լինելու, շատ ավելի հեշտ։ Սկսած այդ փեսու սիգարետների պատմությունից, որ ինքը պետք է դատվեր իրականում կոնտրաբանդայի համար։ Մի սամոլյոտ կոնտրաբանդա է մարդը տարել։ Դա քրեորեն պատժելի արարք է։ Վերջա, հա։ Փեսեն չէ, կներես, աներձագը։ Հա։ Էգի աղբերը։ Այդ ամենամեղմ բանն է։ Դրանից սկսած, դրանից սկսած, վերջացնելով մնացած բոլոր նարկոտրաֆիկը, ասֆալտի գողանալը, ապօրինի տենդերները, այս բան Աննա Հակոբյանի ճանապարհորդությունները, որ մենք այս մինչև այսօր չգիտենք ում հաշվին է բան անում, Իմ քայլի հիմնադրամի փողերը ուր են գնում, եթե իրանց թվում է, որ այդ իրանց հոր դուքյանն է ու իրանք փողերը ոնց ստանում են ու ոնց ուզում են ծախսեն, դա այդպես չի։ Ցանկացած գործարարի հետ խոսեք, կոնկրետ կանչում են, պայմանավորում, բերում ես 1 միլիոն, բերում ես 5 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Բերում ես էս կամ չես բերում, վերջ, մտնում, վերջացավ, տանում տալիս են, Ես անձամբ ճանաչում եմ մարդկանց, մի հատ է կբերես։ Ես անձամբ ճանաչում եմ մարդկանց, ում տարել փակել են, մինչև գումարը ու ասել են փողը կբերես, կհասցնես, քեզ բաց կթողնենք։ Փչում այդ մարդը ոչ մի բան չի արել, է, իր մեղքը մենակ այն է, որ ինքը գործարար է։ Եվ երեկ չառաջ օրը գրում է այս ամեն ինչը պիտի վերադարձնենք ժողովրդին։ Կերակ, սիրելի Ժողովուրդ ջան, հայրենակիցներ, էս կերակ։ կարեք ինձ պատմեք էս վերադարձվածից, այդ Range Rover-ից, բնակարանից, ինչքան փող 30 ձեզ միլիոնից, հասավ։ 100 միլիոնից։ Ձեզ ինչքան փող հասավ, այդ որ ասում եմ վերադարձնելու ենք ժողովրդին, Ամեն ինքը ինչ ինչ է հասավ։ նկատի ունի։ Ջարդ էլ հասավ, տնաքանդություն էլ հասավ, որդիների գերեզմաններ էլ հասավ, ինչ չհասավ։ Ամեն Եռաբլուր դեպքում էլ Փաշինյանը ունի ծրագիր, այդ ծրագիրը իրականացնում է ու եթե մենք հանդուրժենք, այդ ծրագիրը կարող է հաջողվի եւ 26 թվականին Փաշինյանը կրկին կվերընտրվի։ Եթե դուք ուզում եք Փաշինյանը վերընտրվի, շարունակեք հավատալ այս հեքիաթներին եւ բան անել։ Չէ, թե դուք ուզում եք Հայաստանը Երեխեքին ուղարկեք Մատենադարան, մտածելով, որ Աննա թույն ծի տա։ Շնորհակալություն։ Խնդրեմ։